Բան Ամիջանյան ինչով հայտնի աշխատանքի դատախազության անդրադառնալը կխնդրեմ պատասխանեք հետևյալ հարցին։ Ամերիկայի պետքարտուղարի տեղակալը հետքին հարցազրույց է տվել եւ ասել է, որ Ամերիկայի բանակի ներկայացուցիչը աշխատի հայկական բանակում։ Ձեր կարծիքն եմ ուզում իմանալ սրա հետ կապված։ ԱՄՆ բանակի ներկայացուցիչը ինչ գործ ունի հայկական բանակում։ Անհրաժեշտ է խնդիրը վերլուծել ոչ թե մասնավորեցված այս կամ այն երկրի հետ հարաբերությունների համատեքստում, այլ ընդհանուր։ Ուրեմն կետ համար 1. ցանկացած գործողություն, որը նպաստում է Հայաստանի Հանրապետության անվտանգության նկարվածքի բարձրացմանը, գովելի է։ Այդպիսի կետ համար 2, այդպիսի գործողություններ Փաշինյան Նիկոլը երբեք չի իրականացնում, այլ ճիշտ հակառակ։ Մենք եկեք վերլուծենք տարածաշրջանը։ Հայաստանի հարևան եւ բարեկամ Իրանը ակնհայտ դեմ է թե այդ որոշմանը, թե այդ գործողությանը, եթե նախորդիվ տեղի ունեցած մի շարք գործողություններ, այսինքն հարց համար 1, այո, խոսք գնում է ԵՄ-ի դիտորդական առաքելության մասին։ Հարց համար 1. Հիմա ո՞րն է ավելի վտանգավոր՝ Իրանի հետ հարաբերությունների վատթարացում, թե այն օգուտը, որ կարելի է ստանալ այդ որոշումից։ Այս առաջին։ Երկրորդ՝ աշխարհում աշխարհակահաղական իրավիճակը գերլարված է։ Արկա է շատ բարձր լարվածություն աշխարհակահաղական ազդեցիկ կենտրոնների միջև։ Դարձնել Հայաստանը այդ աշխարհակահաղական բախումների թատերաբեմներից մեկը Փաշինյանի հերթական արկածախնդրությունն է։ Ինքը պատրաստ է ամեն ինչ տալ հողից մինչև Հայաստանի Հանրապետությունը ակնհայտ վտանգի տակ դնելը, բացառապես իր աթոռի պահպանության, իր իշխանության պահպանության կամ այս կամ այն աշխարհակահաղական կենտրոնին հաջողանալու համար։ Սա առաջին դեպքը չի, որ ինքը որոշում է կայացնում, որը հակասում է Հայաստանի Հանրապետության անվտանգության, անվտանգային համակարգերի ճարտարապետության, անվտանգության որպես այդպիսին։ Նման որոշումներ ինքը կայացնում է այս կամ այն աշխարհակահաղական կենտրոնին հաջողանալու համար։ Ձեր նշած որոշումը դրանից մեկն է։ Այսինքն ես չեմ մտնելու մանրամասների մեջ, թե ինչով է զբաղվելու այդ Պաշտոնյան, որովհետև դա իրականության մեջ այդքան էլ էական չի։ Էականը թե այդ գործընթացին ինչպես է արձագանքում մեր բարեկամ եւ հարևան Իրանը, ինչպես է այդ գործընթացը դիտարկվում համաշխարհային աշխարհակահաղական քարտեզի տրամաբանության մեջ եւ թե ինչ վտանգներ են դրանից բխում Հայաստանի համար։ Եվ ամեն աշխատանքի դատական գործի հետ կապված Սպանոջանյան, ինչ կարող եք ասել, մեկ տարի է ականատես։ Ես տրագիկոմեդիաներ չեմ մեղը, ես չեմ մեկնաբանում տրագիկոմեդիաներ։ Ես քաղաքական գործընթացներ եմ մեկնաբանում։ Իսկ սա արդեն քաղաքական տրագիկոմեդիա է։ Մի պաշտոնյայի փոքր ժամանակ հեծանիվ չունենալու, ամենաշուտյանից վախենալու եւ ամենակարևորը ճշմարտությունից վախենալու տրագիկոմեդիան է։ Բոլոր գործող անձինք, անխտիր բոլոր, ու ես դա խոստանում եմ, չգիտեմ երբ, բայց ամենավերևի որոշումը կայացնող հրաման տվող Նիկոլ Փաշինյանից ինչև ամենաստորին օղակում այդ որոշումները իրականացնողները, խոստանում են, որ պատասխան են տալու։ Պատասխան են տալու օրենքի եւ մարդկային արժեքների ողջ խստությամբ, որովհետեւ այս մի տարի երկու ամիսը, իսկ այսօր լրանում մի տարի երկու ամիսը, շատ ծանր է նստելու բոլոր այն անձանց վրա, որոնք ապօրինաբար մեր կուսակցության փոխնախագահ Քաբանտարքյալի ավակընկեր Արմեն Աշոցյանին 1 տարի 2 ամիս ապօրինաբար պահում են կարգի տակ։ Պարոն Ամիջանյան, բայց այդուհանդերձ դուք կարծում եք, որ միայն Արմեն Աշոցյանի ճշմարտախոսությունն է, որ ստիպում է նրան քաղաքական բանտարկյալի կարգավիճակում 1 տարի 2 ամիս պահել, որովհետև Նիկոլ Փաշինյանն ըստեղությանը ինչ ուզում այն էլ անում է, ինչին ուզում դրան էլ հասնում է եւ ինչու՞ չէ նաեւ մարսում է այդ ամենը։ Դա առանձին պատմություն է, դրա համար էլ ինքը պիտի պատասխան տա, ու պատասխան տա ամենաբարձր, կարծում եմ, երկրի վրա ամենաբարձր դատաստանի ժողովրդի առջև, ու արդեն իսկ տալիս է Հայաստանի ազգաբնակչության տարբեր հաշվարկներով, տարբեր սոցիալական հարցումներով ամեն երրորդ կամ ամեն չորրորդ քաղաքացին իրեն դավաճան է համարում, այնպես ապրելու եւ այդպես քաղաքականությամբ զբաղվելու իմաստը
ինքը գիտի։ Ինչ վերաբերվում է, ինչի համար է սա ինչ-որ թե իրականացվում Արմեն Աշոտյանի, նախ, ինչպես ես արդեն նշեցի, անձնապես պարոն Աշոտյանի, որպես քաղաքական առաջնորդ, որպես դիմադիր առաջնորդ նկատմամբ եւ ճշմարտության նկատմամբ վախը, եւ երկրորդ, հաշվի առնելով այն փաստը, որ Արմեն Աշոտյանը հանրապետական կուսակցության փոխնախագահ է, սա նաեւ հանրապետականի նկատմամբ հերթական ծիծաղելի ճնշման դրսևորումներից մեկն է, ինչու ծիծաղելի, որովհետև ես շատ եմ ասել եւս մեկ անգամ կասեմ, հանրապետական կուսակցության հիմնադիր հայրերը անցել են խորհրդային ուժային կառույցների մամլիչի միջով, այն պարզ պատճառով, որովհետև հայրենասեր էին եւ ուզում էին հայրենիք ունենալ եւ պայքարում էին անկախ Հայաստանի համար։ Արմեն Աշոտյանն էլ պայքարում է եւ ենթարկվում է քաղաքական հետապնդման այն պատճառով, որ հայրենասեր է եւ ուզում է հայրենիք ունենալ։ Դա Հայաստանում այս պահին, Փաշինյանի Հայաստանում դա ամենածանր պատժվող հանցագործություններից մեկն է։ Ընդդիմության պայքարը Նիկոլ Փաշինյանին հեռացնելու համար ի՞նչ կետում է գտնվում, ուր է հասել։ Շատ հետաքրքիր եւ փիլիսոփայական հարցեր տալիս։ Մեր համար, հանրապետականի համար այդ պայքարը կետեր եւ փուլեր ճիշտ ասած չունի։ 6 տարի շարունակ 18-ի ապրիլի 24-ից սկսած այդ պայքարը մեր համար շարունակվում է միաժամանակ փողոցում, հետագայում նաեւ համաժամանակյա խորհրդարանում եւ փողոցում, միջազգային հարթակներում, այնպես որ մենք այդպիսի փուլերի չենք բաժանում, մեր համար ամեն աշխատանքային օրը, ամեն օրը այդ պայքարի մի հերթական արար է, երբեմն որոշակի համեստ հաջողություններով, բայց քանի դեռ Փաշինյանը դեռևս իշխանության է, հիմնական նպատակը հանրապետական կուսակցության, այսինքն իշխանապահությունը դեռևս չի իրականացվել։ Ամենայն դեպս ես չեմ ընկալվում այն մարդկանց, ովքեր ասում են պայքարը մարել է, սարել է, չգիտեմ ինչ տերմիններ են իրենք օգտագործում, մեր համար ոչ մի բան տեղի չունի։